Պես որ տեզերքի անարիչը երկինք ու երկիր ստեղծողը ինքը ամենակարով աստվածն է եւ միևնույն ժամանակ մեր հայրն է, մեր սիրող հայրն է։ Եվ ինքը ընտրեց մեզ, որ մենք լինենք իր ժառանգները։ Ամեն։ Ամեն։ Դա իր շնորհքի ու ողորմության շնորհիվ եղավ։ Ոչ թե նրա համար ընտրեց մեզ, որ մենք արժանի էինք, այլ քանի որ իր շնորհքը, իր սերը, իր ողորմությունը անհուն է, նրա համար ընտրեց մեզ։ Ամեն։ Հալելույա։ Այսօր ուզում եմ մենք այսպեսի բան խոսենք իրար հետ, որ կարևոր է, որ յուրաքանչյուրս անհատապես, ասա, անհատապես, առողջ եւ հարաբեր հաղորդակցություն ունենանք Աստծո Սուրբ Հոգու հետ, որը ներդրված է մեր մեջ։ Ամեն, որովհետեւ Սուրբ Հոգին անհատապես բնակվում է մեր անհատներից կյանքի մեջ։ Իհարկե ինքը մեր Սուրբ Հոգին չի, բայց բնակվում է մեր մեջ։ Եթե մեր Սուրբ Հոգին լիներ, կնշանակեր, որ Սուրբ Հոգին ուղարկողը մենք ենք։ Բայց այդ Սուրբ Հոգին մենք ասում ենք, դա Աստծո Սուրբ Հոգին է, որը բնակված է մեզանում։ Եվ շատ կարևոր է, որ ես ու դու անհատապես, ասա, անհատապես հաղորդակցություն ունենանք իրա հետ։ Առողջ, ճշմարիտ եւ հարատեւ։ Ամեն։ Երկրորդ Կորինթացիների 3:16-ում գրված է, որ Տերը Հոգին է։ Եթե ասում ենք Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն ունենանք, պիտի գիտակցենք, որ 2 Կորինթացիների 3:16 խոսքի մեջ, 3:16-ի մեջ ասում է, որ Տերը Հոգին է։ Եվ որտեղ որ Տերը Հոգին է, այնտեղ ազատություն է։ Ամեն։ Որտեղ որ Տերն է Հոգին, այնտեղ է իրական ազատություն։ Եթե դու հենց իմի գիտակցես, թե քո մեջ բնակվող Սուրբ Հոգին ով եւ ինչպիսին է, դու ճշմարտապես լիարժեք կերպով կվերապրես այդ ազատագրությունը, այդ զորության ներգործությունը, այդ հաղթությունն ու այն ամենը, ինչի կարիքը տարիներ դու ունեցել ու փափակել ես, որ դա լինի։ Բայց փաստացի գրված է, Տերն է Հոգին, եւ որտեղ որ Տերը Հոգին է, այնտեղ է բժշկությունը, այնտեղ է ազատությունը։ Հիմի, վերանայի քո ներսում եղած Աստվածային Հոգին, դա ինքը Տերն է, եւ եկել է, որպեսզի իմ ու քո կյանքի մեջ բերի այդ ազատությունը։ Ամեն, համաձայն ես։ Հովհաննես 14:16-ում Իսուսն ասում է. «Լավա ձեզ համար, որ ես գնամ»։ Լավ, ասում է, որովհետեւ եթե չգնամ, Սուրբ Հոգին չի գա, բայց երբ որ գնամ, ես գաղաչեմ հորը, եւ նա ինչ կանի Սուրբ Հոգին, ինչ կանի ին փոխարեն, ին փոխարեն կուղարկի, եւ նա կգա ու կբնակվի ձեր մեջ, ասա Հավիտյան։ Ասում է, եւ դուք կճանաչեք դրան, աշխարհը չի ճանաչում, եւ դուք կճանաչեք, ինչի որովհետեւ ձեր մեջ է բնակվում, եւ ձեզ հետ է Հավիտյան։ Իսուսը գնաց և իրա փոխարեն Սուրբ Հոգին եկավ ու բնակվեց մեր մեջ։ Եվ հիմի առաքյալն ասում է, Տերը Հոգին է, որտեղ որ Տերը Հոգին է, այնտեղ է իրական ազատություն, որովհետև Սուրբ Հոգին այլևայլ մի հատ իրավիճակ չէր, մի հատ ուրիշ անձ չէր։ Իսուսն ասեց, «Ին փոխարեն, ին փոխարեն»։ Այսինքն ինքը երկրի վրա տվյալ դեպքում մարմնով է ներկայացված։ Եվ ինքը չէ կարա միևնույն ժամանակ որպես մարմին լինել հազարավորների, միլիոնավորների միջև։ Դրա համար ասեց, ես կգնամ, եւ Սուրբ Հոգին կգա ին փոխարեն ու կբնակվի ձեր մեջ։ Եվ մենք գիտենք, որ առաջի Կորինթացիների 15:47-ում գրված է, որ հալությունից հետո Հիսուսը եղավ կենթանարար Հոգի եւ բնակվեց մեր մեջ։ Սրա համար հենց այստեղ հստակ շեշտադրված է, Տերն է Հոգին։ Եվ որտեղ որ Տերը Հոգին է, այնտեղ իրական ազատություն կա։ Թող որ այսօր յուրաքանչյուրիս անձի մեջ, անհատական կյանքի մեջ, թող որ այսօր ողջ հայոց երկրի մեջ Աստծո Փառքի ներկայությունը կա, հենց այս խոսքի հիման վրա, որտեղ որ Տերը Հոգին է, այնտեղ է ազատությունը, այնտեղ է Աստվածային զորությունը, բժշկարար եւ ազատարար ներգործությունը։ Գիտենք, որ Աստված ինքն իրենում պարունակում է ստեղծարար զորությունը, փրկարար զորությունը, հարության զորությունը, ամեն, եւ այս ամբողջ զորությունը համատեղ բնակվում է Սուրբ Հոգում, եւ Սուրբ Հոգին ներդրված է մեր մեջ, ամեն։ Եփեսացիների 3:16, Պողոս առաքյալը աղոթք է անում եփեսացիների համար, եւ ասում է, որ ես աղոթում եմ, որ
Աստված իր փառքի հարստության, փառքի առատության, ճոխության համեմատ տազ ես, ես աղոթում եմ, որ Աստված իր ամենակարող զորությանը համեմատ տազ ես, ոչ թե որ Աստված տազ ես մեր սահմանափակ մտածելակերպի համեմատ, ոչ թե Աստված տամ ես մեր արժանի լինելու համեմատ, այլ Աստված տամ ես իր Աստվածային ամենակարող ճոխ ու հարուստ հարավոր ուրեմն համեմատ, փարքի համեմատ տամ ես, բարի, եւ սա հրաշալի է, ասում տած ես, որ դուք ձեր ներսի մարդի մեջ, այսինքն Սուրբ Հոգին գամ էր մեջ, որ մենք մեր հոգու մեջ ինչ լինենք, ասում զորանանք, հաստատվենք, իր հոգու ձեռով է, Սուրբ Հոգու մասին ախոսք, ամեն, Աստված մեր ներսը զորացնում է իր Սուրբ Հոգու միջոցով, եւ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հենց ինքը զորության աղբյուրն է, որը ներդրված է մեր մեջ, որպեսզի մեր մեջ ներգործի Աստվածային ամենակարող փառավոր, զորավոր ներգործությունը, իր փառքի չափով, ոչ թե մեր կարողության, մեր արժանիք լինելու, մեր հնարավորության չափով, այլ իր փառավոր զորության չափով, ամեն, եւ ասում եմ, որ Հիսուս Քրիստոսը բնակվի ձեր ներսի մարդի մեջ հավատքով, ալելույա, առաքյալի աղոթքը կայանում է սրանում, որ Աստված տամ ես, ասում է, տավ ձեզ այս փառքի ճոխությունը, հարստությունը, եւ ինչպես կարա դա անի, ասում է, դա կանի այն զորության հոգով, որ բնակված է մեր մեջ, ամեն, դա նշանակում է, որ հիմի այստեղ առաքյալը եկեղեցու, Եփեսոսի եկեղեցու, այսպես ասած, հավատքն ու ուշադրությունը, հայացքը կենտրոնացնում է Սուրբ Հոգու վրա, որ Սուրբ Հոգու միջոցով նա, որ ամեն հավատացողի կյանքի մեջ ներդրված է Աստծո փառքի ճոխությունն ու հարստությունը, եւ դա արվում է մեկ նպատակի համար, որ այդտեղ, որտեղ ան Աստված լսել այդ անձի հոգին իր փառքի ներկայությամբ, որպեսզի Հիսուսը հավատքով բնակվի այդտեղ, ալելույա, տեսնում ենք բարիս իմաստով, որ առաքյալը շեշտադրում է ասելով, որ ինքը Սուրբ Հոգին է, ուրեմն Աստծո զորության աղբյուրը հանդիսանում եւ գալով մեր մեջ, Սուրբ Հոգին բնականաբար մեր մեջ ներգործում է Աստվածային այդ ճոխ ու փառավոր զորությունով, եւ այստեղ հստակ ներկայացված է, որ հասկանում ենք բարիս իմաստով, որ Պողոս առաքյալը նախ եւ առաջ ինքը դա վայելել է իր կյանքի մեջ, որտեւ ինքն ասում է, ես ձեզ ոչինչ չեմ խոսում, չեմ կարողանում, բացի այն, ինչ որ տեղը իմ մեջ արդեն արել է, լավ, ուրեմն գիտակցում ենք, որ Պողոս էս ամենը վայելել է, եւ ինքն աղոթում է, որ եկեղեցին վերապրի էս ամենը, ուշադիր ես, եւ կարող ես ինքդ քեզ քո ներսում հարց տալ, դու երբևիցե վայելել ես էս հատված էս խոսքը քո կյանքիդ մեջ, ճաշակել ես Աստծո փառքի այդպես ճոխ ներկայությունը, ճոխ, մենք ամենքս վայելել ենք Աստծո փառքը, բայց այստեղ խոսքը գնում է ճոխ փառքի, հասկանում ես, այստեղ խոսքը գնում է իր փառքի ամբողջական լիության մասին, իր հարստության մասին, դու կարծում ես քո Աստվածաշնչում գրված է իր փառքի ճոխության համեմատ, փառավոր հարստության զորության համեմատ շնորհ տալի ձեզ, տեսնում ենք, որ Աստծո Սուրբ Հոգին, որը բնակված է մեզանում, մեր մեջ ներդնում են Աստծո շնորհքի լիությունը, փառքի ճոխությունը, եւ մեզ ավելի ու ավելի օգտակար ու պտաբեր է դարձնում Աստծո գործի մեջ, ամեն, ուրեմն տեսանք, որ առաքյալի աղոթքը կարում է սրանում, որ եկեղեցին վերապրի էս համարը, էս խոսքը, քանի որ ինքն արդեն վերապրել էր եւ գիտակցում էր, որ առանց Աստծո ճոխ փարքի, առանց Սուրբ Հոգու ներգործության մարդը կարող չի որևիցե կերպով ինչ որ բան անել Աստծո համար, այ կանի մի օր, երկու օր, կունենա ձեռքբերումներ, հաջողություններ, բայց ինչքան ունենա, այնքան էլ անկում կվերապրի, իսկ Աստծո Սուրբ Հոգու զորությամբ մենք տեսնում ենք, որ օրից օր զորությունը ներգործում էր հավատացողների մեջ եւ ավելի ու ավելի օգտակար էր դարձնում ամեն անձի, նույն
Նպատակի համար Պողոսը աղոթում էր նաև Եփեսացիների առաջի, ուրեմն գլխի մեջ, Եփեսացիների ուղված գրքում, առաջի գլուխ 19-20 համարներում, եւ այնտեղ հստակ ասվում է, որ Աստծո զորության գերազանց մեծությունը, դու ուշադրություն դարձնում ես, այստեղ շեշտադրված է փառքի ճոխությունը, շեշտադրված է զորության գերազանց, այսինքն անսահման մեծությունը, ոչ թե ուղղակի փառքը, ոչ թե ուղղակի զորությունը, այլ փառքի ճոխությունը եւ զորության գերազանցությունը։ Ամեն։ Ընկալում ես դա։ Հալելույա։ Ասում է, բնակված է ամեն հավատացողի կյանքի մեջ։ Դու հավատում ես։ Դու հավատում ես այս հատվածին, որ Աստծո զորության գերազանց մեծությունը բնակված է ամեն հավատացողի կյանքի մեջ։ Ամեն։ Եվ շարունակում է առաքյալ ասում է, եւ դա այդ նույն զորությունն է, այդ նույն զորության հոգին է, որը Աստված գործադրեց Հիսուսին մեռելներից հարություն տալու համար։ Եվ հիմի այդ նույն զորությունը ներդրված է, բնակված է ձեզանում։ Ամեն։ Հալելույա։ Եվ մենք պիտի գիտակցենք, որտեղ որ Տերը հոգին է, այնտեղ ազատություն է։ Սիրելիս, եթե եկեղեցին վերապրի այս խոսքերը, եթե անձը, անհատը վերապրի այս հասվածը, այս խոստի կարևորությունը, նշանակությունը, կլինի, որ այդ անձը ազատ կլինի ամեն իրավիճակներից։ Դա կնշանակի, որ հիմի եթե որևիցե մի կարգավիճակում քեզ հայտնաբերում ես գերության, կապանքի, տանջանքի մեջ, նշանակում է, որ դու լիարժեք չես վերապրե այս հատվածը, որովհետև խոսքն ասում է, որտեղ որ Տերը հոգին է, այնտեղ ազատություն է։ Քո հոգուտ մեջ Տերը հոգին է, ազատություն է, բայց քո շնչիտ մեջ Տերը հոգին է։ Դրա համար էլ շնչավոր ոլորտի մեջ իշքան տեղ ունենք, շնչավոր կերպով ենք մտածում, վարվում, գործում։ Ուրեմն տեսանք, որ Աստված արդեն բնակեցրել է մեր մեջ, որ հոգին, այդ այն նույն հոգին է, որը Աստված, ասում է, գործադրեց, հետաքրքիր է, չէ՞, Հիսուսին մեռելներից հարություն տալու համար, հիմի ասում է, դրա այդ նույն հոգին բնակեցված է մեզանում։ Հալելույա։ Գիտես, որ հոգին, Սուրբ Հոգին չի մոռանում։ Հոգու մեջ մոռացություն չկա։ Տիեզերքի արարումից սկսած հոգու մեջ պարունակում այդ տվյալները։ Իդեպ ասեմ, անգամ մարդու, սովորական մարդու հիշողության գիգաբայթը Աստված տվել է ամեքին 3 միլիոն տարվա հիշողության գիգաբայթ։ Այդտեղից ոչինչ չի մոռած։ Որքան ավելին Սուրբ Հոգի մեջ կատարված եղածը չի մոռացվում։ Սա խոսում է այն մասին, որ Աստծո հարության զորությունը նույն հոգու ներդրմամբ բնակված է մեր մեջ։ Որպեսի նպատակը, որպեսի մենք լեցվենք, տեսանք, ասում է, Աստծո փառքի ճոխությունով, որ ասում է, շնորհի դա ձեզ, Սուրբ Հոգու միջոցով, հիմի Սուրբ Հոգին մեր մեջ է, գիտես ինքը չի ասում, վայ մոռացա, այդքան փառքի հետևից, չէ, ինքը ներկել է մեր մեջ, և բերել է մեր մեջ Աստծո փառքի ճոխությունը։ Խնդիրը կայանում է նրանում, թե մենք որքանով ենք մտածում ճիշտ կերպով, ընկալում ճիշտ կերպով Աստվածային հոգով ու Հիսուս Քրիստոսի մտքով, եւ ոչ թե մեր մարդկային սահմանափակ կարողությունով։ Ամեն։ Ուրեմն, տեսնում ենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ է, ոչ թե որ մենք մեզ առավել համարենք մյուսներիցը, այլ մեր մեջ է, դա մեծ ցնծություն է, դա մեծ պատիվ է, մեծ շնորհ է, որ արված է մեզ, բայց միևնույն ժամանակ դա մեծ պատասխանատվություն է, որ մենք պիտի կրենք մեր մեջ Աստծո առաջին, որովհետև Սուրբ Հոգին չի եկել, որ ասեցի առավել լինենք ուրիշներիցը, այլ Սուրբ Հոգին եկել է, որ մենք օգտակար, պտղաբեր, արդյունավետ լինենք Աստծո ամեն գործի մեջ։ Ամեն, ուրեմն, ծնող ընկալում ենք, եթե դու գիտես, որ Աստված քեզ ինչ-որ բանը հրահանգի անելու, ապա դու դա կարող ես անել, որովհետև քանի որ ինքը արդեն մինչ քեզ հրահանգելը Սուրբ Հոգին
ներգրել ա քո մեջ, որ դու կարող ես ասել։ Ամեն։ Ամեն։ Բայց այն ինչ որ ինքը քեզ հրահանգել ա։ Իսկ եթե դու ինքդ քո մտքով անցած ես ուզում անես, ասեցի սկզբից կհաջողվի, բայց հետո կտեսնես, որ չկա։ Գա հոգնածություն, հաստատություն։ Ամեն։ Դրանք ուրիշ բաներ։ Այս նույն խոսքը հաստատում ա նաև Աստվածաշնչի մատ ուրիշ հատվածի մեջ։ Ռոմեացիների 8:11-ում այնտեղ գրված ա նորից։ Հիսուսին տեսեք, ամեն մի բառը, Հիսուսն ասում է, անգամ նշանակետը իզուր չի Աստվածաշնչին։ Ասում ա, քանի որ, ասա, քանի որ, Հիսուսին մերելներից հարուսանողի հոգին բնակվում է ձեր մեջ, ում հոգին ա մեր մեջ բնակվում, Հիսուսին մերելներից հարություն տվողի հոգին, այսինքն Աստծո հոգին։ Ամեն։ Բնակվում է մեր մեջ, քանի որ, ասում ա, ուրեմն, տեսեք, սկզբից գրված էր Հիսուսին, ուրեմն, նորից, գրված ա, ձեր մոտ, ուշադիր, նայ, հետևեք, ասում ա, Քրիստոսին հարուցանողը, լավ, գիտես, որ առաքյալը, որ ուներ, այսպես ասած, Աստված ճանաչողության լի ու ճոխ ընկալումը Աստծո հոգուց, նա հենց այնպես այսպես բարախաղ չի անում Հիսուսին հարություն տվողը, Քրիստոսին հարուցանողը, ասում ա, ձեր մահկանացու մարմիններն էլ կկենթանացնի, կվերականգնի, կհաստատի, կբժշկի, կազատի այն նույն հոգիովը, որ բնակված ա ձեր մեջ։ Սրանով առաքյալը ուզում ա, որ ընթերցողը կամ հավատացյալը ընկալի, թե ինչ հոգուտեր ա։ Հիշում եք Հիսուսը նույն բանը աշակերտներին ասեց, դուք չգիտեք ինչ հոգուտեր եք։ Ավետ ասում ենք աշակերտներին ասեց, գրված ա 2000 տարի աշակերտներին ա, բայց այսօր այս խոսքը վերաբերվում ա մեզ, նաև, մենք գիտենք արդյոք ինչ հոգուտեր ենք մենք, իհարկե գիտենք, մեկը դատում, մեկը բամբասում, մեկը նախանձում, մեկ հոգուտեր, բայց սա Աստծո հոգու մասին չի խոսքը, դի Աստծո հոգին չի, որ այդպես իրավիճակներով անցնում ենք մենք որպես մարդիկ, իսկ Աստծո հոգին գրված ա, որ Հիսուսին հարուցանող հոգին ա, Հիսուս Քրիստոսին հարություն տվող Աստված այդ նույն հոգով, որ հարություն տվեց, այսօր բնակեցվում ա մեր մեջ, հարուսյալ զորությունը բնակեցված է մեր մեջ Սուրբ հոգու միջոցով, այսինքն Սուրբ հոգին ուղղակի մի բան չի, որ այսպես եկել ա մեր մեջ ու մենք ուղղակի լեզուներ ենք խոսելու վերջ, փառք է ստեր, լեզուներ ենք խոսում, լավ ա, լեզուներ խոսելը լավ ա, ես էլ եմ խոսում, ալելույա, Սուրբ հոգու լեզուներով վայելում եմ աղոթքը այդ պահի մեջ, բայց արդյոք հենց Սուրբ հոգին սահմանափակվում ա միայն սրանով, բնականաբար ոչ։ Մենք տեսնում ենք, որ ինչքան կարևոր ա, որ այդ Սուրբ հոգու հետ անձը ունենա անհատական, ասա, անհատական, անհատական, առողջ, առողջ, ճշմարիտ, ճշմարիտ, հարատև, հարատև, հաղորդակցություն, հաղորդակցություն, որ կարգավիճակում ես դու, անձը պետք ա ունենա Սուրբ հոգու հետ առողջ, ճշմարիտ, հարատև, հաղորդակցություն, որպեսի վերապրի ես ամեն, եթե ոչ, նա կիմանա էստեղով, ինչ-որ գրված ա էստեղով կիմանա, և ոչ թե էստեղով, հավատացյալների մեծամասնությունը էստեղով իմանում են, բայց էստեղով չեն ընկալում, իսկ գրված ա, որ Հիսուսն ասաց, որ ինչ որ ձեզ խոսեցի հոգի ա և կյանք, և մարմինը ոչ մի օգուտ չի տա, այսինքն մարմնավոր մտածելակերպը ոչ մի օգուտ չի տա, սա է պատճառը, որ դու գիտես ու քո գիտեցածը օգուտ չի տալի, ինչի, որովհետև դու ընդամենը գիտես այստեղով, դու պիտի իմանաս Աստծո հոգով, որտեղ խոսքը հոգի ա և կյանք, ամեն։ Ինչքան կարևոր ա, որ անձը կրկնում եմ անհատական, ասա անհատական, գիտես շատերի աղոթքի ժամը կայանում ա կիրակի օրվա պաշտամունքին, ձեր չբարձրացնես, ուրեմն շատերը իրենց աղոթքի ժամը համարում են, շաբաթը մեկ, կիրակի կետանք աղոթք անում, գիտես, դա լավ ա ընդհանուր, բայց դա պիտի լինի տանը, քո անհատական աղոթքի կյանքի մեջ, դու պիտի վայելես իրան,
Amen. Եվ սա հաղորդակցություն կլինի Աստծո Սուրբ Հոգու հետ, որն էլ կնպաստի, որ դու միշտ լեցված լինես հիշի, հա, որը ինչ է որը, այսինքն Սուրբ Հոգու հետ հաղորդակցությունը կնպաստի, որ դու միշտ, ասա միշտ, լեցված լինես, որ քեզ միշտ շնորհված լինի Աստծո փառքի ճոխությունը, լիությունը, հարստությունը, զորության գերազանց մեծությունը, Սուրբ Հոգիով, քանի որ Սուրբ Հոգին արդեն մեզանումն է, եւ այդ ամենը ներդրված է, միակ պատճառը, որ մենք չենք վերապրում այդ ամբողջը, ինչպես որ հիմի կարդացինք, դա այն է, որ մենք չունենք, բարիս բուն իմաստով չունենք առողջ, ճշմարիտ, հարատև, անհատական հաղորդակցությունը Սուրբ Հոգու հետ. Չեմ էլ ուզում, որ ինչ-որ մեկը մտածի, որ իրա հոգևոր կարգավիճակն է պատճառը, որովհետև եթե դու կարծում ես, որ քո հոգևոր կարգավիճակն է պատճառը, որ դու այդ կարգա այդ դրանից զուրկ ես, դա կնշանակի, որ դա ուզում ես ունենալ որպես վարսք, ոչ թե շնորհք։ Եվ քանի որ շնորհքի մասին է խոսքը, դա նշանակում է, որ քո կարգավիճակի հետ ընդհանրապես կապ չունի, ուղղակի կապ ունի քո ընդունելու հետ։ Եվ ընդունում ենք մենք, կրկնում եմ, անհատական հաղորդակցության միջոցով։ Ամեն։ Ամեն։ Այստեղ կարո՞ղ ես ասես ամեն։ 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 Առաջին կակավորած 30 գլուխ 6 համարում գրված է Դավիթը, գիտեք Դավթի մասին, ով է Դավիթը, ով է Դավիթը, Աստծո սրտի համեմատ մարդ էր, Աստծո ընտրյալն էր, ամեն, Դավիթն Աստծո սիրելին էր, Դավիթ հենց ինքն էր նշանակում է Աստծո սիրելին, գրված է Դավիթը, ուշադիր երի, այստեղ ես, ինչ-որ բան քեզի հաղթեց, Դավիթը, ասում է, իր մարդկանցով ետ վերադարձավ պատերազմից, եւ տեսան, որ իրենց քաղաքը ավիրված է, եւ տեսան, որ իրենց կանայք, իրենց տղաներն ու աղջիկները գերի են տարված, ասում է, նրանք բոլորը բարձր ձայնով սկսեցին լաց լինել, մինչև որ գրված է իրենցում ուժ չմնաց լացելու, ուժ չմնաց լացելու, գրված է Դավիթը մեծ տագնապի մեջ էր, ուշադիր ես, Դավիթը մեծ տագնապի մեջ էր, ինչի քանի որ նրա հետ եղողները եւ քաղաքի մնացած ժողովուրդը ուզում էր քարկոծել Դավթին, որովհետեւ նրանց սիրտը կծկվում էր իրենց տղաների աղջիկերած եւ իրենց կանանց համար, ուշադիր ես, կարգավիճակը մի անելանելի էր, մի վայր, մի տեղ, որտեղ ամեն բան ավիրված էր, հարազատները գերության մեջ էին, եւ ընդ որում միակ մեղավորը այստեղ Դավիթն էր հանդիսանում ժողովրդի տեսանկյունից, եւ ժողովուրդը պատրաստ էր նրան քարկոծելու, գրված է Դավիթը մեծ տագնապի անհանգստության մեջ էր, բայց խոսքն ասում է, բայց Դավիթը տիրոջ մոտ զորացավ, ալելույա, սիրելիս դա խոսում է Դավթի ու Աստծո հետ եղող այդ անհատական կապի մասին, այդ անձնական հաղորդակցության մասին, հարատև, ճիշտ, առողջ հարաբերության ու հաղորդակցության մասին, համաձայն ես, իրավիճակը, երևույթը ամեն բան հակառակ էր, քաղաքն ավիրված էր, հարազատները գերության մեջ էր, մարդիկ պատրաստվում էին իրեն քարկոծել, ինքը տագնապի մեջ էր, բայց զորացավ տիրոջ մոտ, իրեն ոչ մեկ մարգարե, ես չեմ անտեսում մարգարեի գործը ծառայությունը, չեմ անտեսում Սուրբ Հոգու պարգևների գործունեությունը, սրանք կարևոր բաներ են, բայց միշտ չի, որ սա լինում է այն պահին, որի մեջ մենք կարիք ունենք, Դավթի կյանքում սա կարևորագույն դեր ու խնդիր ուներ, որ ինչ որ մեկը կանգներ իր կողքին, քաջացներ, զորացներ ու ասել մի վախեցին, ամեն բան լավ կլինի, բայց որևիցե մեկը չկանգնեց իր կողքին, ճիշտ են պահի պես, որ Պողոսն ասում է, բոլորը ինձ դրկեցին, իմ առաջի անգամ որ կանգնեցի, ասում է Աթյանի առաջին, բոլորը ինձ դրկեցին, բայց Տերը կանգնեց իմ կողքին, ինչի, որովհետև ինքը Պողոսը նույնպես ուներ անհատական, անձնական, ճիշտ, առողջ
հարատև հաղորդակցության, թեկուզ բոլորը քեզ լքեցի, բայց դերը կանգնես նոր։ Այստեղ Դավիթը իր վիճակը տեսնեք ինչքան լարված էր, ինքն էր դագնապի մեջ էր, բայց նա Տիրոջով զորացավ։ Ալելույա։ Ամեն։ Եղիր էսպիսի մեկը հարազատս, որ գունենա Սուրբ Հոգու հետ անհատական, անձնական, չեմ ձանձրան ասեմ, առողջ, հարատև հաղորդակցություն։ Ես չեմ ասում եմ մասին, որ դու չպտի խնդրես, թե ինչ որ մեկ այդ աղոթիք համար, իհարկե դա պիտի անես եմ, դա պիտի անես եմ, բայց ամենակարևորագույնը, ամենալավագույնը, որը կկարողանա քեզ տվյալ պահի մեջ լիակատար կերպով զորացնել, դա ինքը Սուրբ Հոգին է, իր ամբողջական աստվածային հառավոր շնորհքի, լիության, ճոխության, հարստության, զորության կարողությանը համեմատ, ալելույա, ամեն։ Մեր ասեք ամեն սիրտս ուրեմն։ Ամեն։ Դու ռոշելի չես այսպես։ Ալելույա։ Եվ 30:19-ում, երբ որ Դավիթը զորացավ Տիրոջով, ասում է՝ գնաց թշնամու հետևից, և ետ բերեց թշնամու կողոպտածը, գողացվածը, և այն ամենը, ինչ որ թշնամին տարել էր գերության մեջ, Դավիթը ետ բերեց ինչի, որովհետև զորացավ Տիրոջով։ Սիրելիս, զորանալ Տիրոջով չի նշանակում այսպես ուրել, փքվել, հպարտանալ, առնել ու նստել, թե իբր շատ զորավոր է։ Զորանալ Տիրոջով նշանակում է գործել Տիրոջ փառքի համար։ Ալելույա, ամեն։ Զորանալ Տիրոջով նշանակում է ետ բերել այն ամենը, ինչ որ թշնամին քեզանից գողացել է։ Հալելույա։ Հիսուսն ինքն էլ ասում է, գողը գալիս է գողանալու, սպանելու, կործանելու։ Տեսանք, թշնամին եկել էր, գողացել էր, կործանել էր, սպանել էր, ոմանց էր, տարել էր գերության, բայց ասում է, ես եկա, որ դուք դա ունենաք։ Իմի, Դավիթը լեցվեց Աստծո հոգով, զորության հոգով, զորացավ Տիրոջով, գնաց ու ետ բերեց այն, ինչ որ իրան էր պատկանում։ Քանի այդպիսի բաներ ունես, որ դու այսօր պիտի ետ բերես թշնամու ձեռքից, սիրելիս, հարազատս, որ պատկանում ա քեզ, բայց այսօր թշնամու ձեռքի տակ ա, ինչի, որովհետև միգուցե դու ինչ որ կերպով զբաղված ես եղել քո ծառայությունով, քո չգիտեմ պատերազմական աղոթներով, քո չգիտեմ արորյա հոգսերով ու հանկարծ հայտնաբերես, որ այն չկան, բայց զորացի Տիրոջով։ Մի սպասի, որ ինչ որ մեկը կրկնում եմ, դա շատ լավ ա, ես էլ եմ վայելում, այսպես քաղցրություն եմ զգում, երբ որ ինչ որ մեկը ձեռքը կդնի իմ վրա ու կասի, քաջ եղի, դեր ընտրել ա քեզ, լավ ա, ես ունեմ դրա կարիքը, որ մեկը քաջացնի ինձ, բայց ավելի լավ ա, երբ որ Սուրբ Հոգին գայիս ա ու ասում, լսի, ասում ա, բավական է, նստես, վեր կաց, գնա և ժառանգիր այն, ինչ որ դերը խոստացել ա քեզ, դու դա կարող ես անել Աստծո Սուրբ Հոգու զորությունով, ալելույա, ամեն։ Ամեն։ Եվ տեսնում ենք նորից, որ դա Դավիթը վերապրեց իր անձնական, անհատական, առողջ, հարատև, ճշմարիտ հաղորդակցության շնորհիվ։ Ունես դա հարազատս։ Տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հանդիսանում է զորության աղբյուրը։ Ինքը Հիսուսն էլ ասեց, որ երբ որ Սուրբ Հոգին գա ձեր վրա, զորություն կհագնեք, ամեն։ Եվ մենք կարիք ունենք շարունակաբար ասա, շարունակաբար լեցվելու Աստծո զորության գերազանց մեծությունով։ Բայց գրված ա, չէ՞, բնակվում է ձեզանում, բայց Արաքելն ասում ա, որ աղոթում են, որ դա շնորհիք ես փառքի ճոխությանը, հարստությանը համեմատ, այսինքն դա պիտի լինի շարունակաբար, ասա շարունակաբար, նշ չի, որ մի անգամ վերցրել ենք և վերջ։ Գործ 4 գլուխ 31 համարում գրված ա, որ աշակերտները, երբ որ համատեղ համախմբված աղոթք էին անում, իրանք լեցվեցին Սուրբ Հոգիով, բայց մենք խոսում ենք 4 գլուխ 31 համարի մասին, բայց դրանք այն նույն աշակերտներն էին, որ Հիսուսը հարությունից ամիջապես հետո հանդիպեց իր աշակերտներին, չէ՞ հիշում եք, փչեց նրանց վրա, ասեց առեք Սուրբ Հոգին։ Դրանք նույն աշակերտներն էին, որ Գործ 4 գլխում իրանք լեցվեցին Սուրբ Հոգով և խոսում էին լեզուներ։ Դրանք նույն աշակերտներն էին, որ 4:8-ում ուրեմն սպառնում էին քահանաները, դպիրները, օրենսգետները առաքյալներին, աշակերտներին, որ Քրիստոսի անունով չքարոզեք։ Դրանք այդ նույն հոգիներն էին, որ տվյալ պահի մեջ լեցվեցին Սուրբ Հոգով և իրանց իմաստուն պատասխան տվեցին, բայց իմին, այդ ամեն անգամ լեցված և վերապրած Սուրբ Հոգու լեցունությունը ունեցող մարդիկ հավաքվեցին
եւ գրվածը աղոտ քարեցին եւ նրանք դարձյալ լեցվեցին։ Ամեն։ Դարձյալ լեցվեցին։ Գիտես, հոգու լեցունությունը երբեք շատ չի լինում։ Մենք միշտ պիտի կարիք ունենանք դարձյալ լեցվելու։ Եվ եթե դու կարծացել ես այդ հատված ասում ես, նրանք լեցվեցին եւ ասում ես՝ մեծ զորություն, ասա մեծ զորություն, սա այն զորության գերազանց մեծության մասին է խոսքը։ Մեծ զորությամբ նրանք վկայում էին Հիսուս Քրիստոսի հարության մասին եւ գրված է՝ մեծ շնոր, շնորհքի լիություն, ճոխություն կար նրանց ամեն մեկի վրա։ Ինչի՞ դու լեցված էին Աստծո փոքր։ Եթե մի բավարարվի նրանով, որ իբր թե 10 տարի առաջ ինչ որ մեկը աղոթեց, դու էլ իրան ման կրկնեցիք ու հիմի ռադատատայ ես անում, լեզուների աղոթքը կարևոր է։ Ես ինքսել եմ աղոթում, հարազատ։ Ինքսել եմ աղոթում, ես ինչպես բոլորս արժանի չէին այդ բաշկևին, լեզուների, բայց Աստված շնորհարեց, ասեցի, ինչ որ կապ ունի Աստծո շնորհքի հետ, կապ ունի մեր կարողության հետ, ամեն։ Ամեն։ Բայց մենք կարիք ունենք շարունակաբար հաճախակի լեցվելու Սուրբ Հոգով, անհատական հավատքի, անձնական հավատքի, անհատական կապի ու հաղորդակցության միջոցով, որ մենք ունենք Սուրբ Հոգու հետ։ Ամեն։ Սուրբ Հոգու հետ կապը այն չի, Ալա մի ոպե տենամ Սուրբ Հոգին ասում ա ուտեմ թե չուտեմ։ Ալա մի ոպե ոսոր Հոգին ուզում ա բան խոսի։ Սուրբ Հոգու հետ կապը այդպես չի։ Ամեն։ Ուրեմն մենք տեսանք, որ թեկուզ առաքյալները, աշակերտները շարունակաբար, այսինքն ընդունել էին եւ շարունակաբար լեցվում էին Սուրբ Հոգով, եւ կարիք կար նորից ինչ որ բանի մեջ հաղթական լինելու, նրանք համախմբվեցին եւ ասում են՝ «Տեր, դուր մեզ կարողություն, դուր մեզ զորություն», չէ՞։ Եւ մեկ էլ ասում է՝ այդ բանը շարժվեց եւ ամենքը լեցվեցին։ Այսինքն լեցունությունն է տալիս մեզ կարողությունը, ուժը, հնարավորությունը Աստու համար ինչ որ բան անելու։ Մենք այդ չենք աղոթում, որ դուր մեզ այդ լեցունությունը, մենք աղոթում ենք, թող խափանվի այդ, ուրեմն, իրավիճակը, որ գլուխը բարձրացրեմ մեր դեմ։ Բայց դուք նկատում եք, առաքյալներն այդպես չաղոթեցին, ի տարբերություն այսօր աղոթողների, այսօրվա աղոթողների։ Իրանք աղոթում էին դեր դուր մեզ համարձակություն, որ հաղթահարենք մեր դեմ դուրս եկած ալիքն ու իրավիճակը, ամեն, եւ Սուրբ Հոգով լեցվեցին։ Սուրբ Հոգու լեցունությունն է միակ լավագույն ճշմարիտ հաղթական այդ ընթացքը, որ մեզ տանում է, ամեն։ Նորից երկրորդ թագավորած երրորդ գլուխ 39 համարի մեջ Դավիթն ինքն ասում է, թեպետ ես այսօր դկարեմ։ Նույնիսկ դե մարդը Դավիթն էր, մեր նման մարդ էր, հայտնվում էր ելևէջների մեջ, ընկնում էր դկարությունների մեջ, չէ՞։ Դավիթն ասում է, թեպետ ես այսօր դկար եմ, բայց ես օծված թագավոր եմ։ Հալելույա։ Ամեն։ Հրաշալի չի այսօր։ Լսի, դու որպես Աստծո ժառանգ կարող ես ինչ որ բանով իրավունք ունես սխալվելու։ Լսի, չեմ կարողում, որ դու պիտի սխալվես, բայց ամեն դեպքում իրավունք ունես, չէ՞։ Ի նկատի ունեմ Աստված դրել այդ իրավունքը, ի նկատի ունեմ որպես անհատ մարդ կարող ես, որտեղ գրված արդարը 7 անգամն էլ ընկնի, դերը պիտի բարձրացնի, ամեն։ Ամեն։ Արդարի արդարությունը չի հաստատում իր ընկնելը կամ չի սահմանափակում իր ընկնելը, այլ արդարի արդարությունը հաստատում է իր կանգնելը։ Ամեն։ Հալելույա։ Բայց ասում ամբարիշտը կընկնի ու էլ չի կանգնի։ Այնպես որ որ ընկնես, շուտ արա կանգնի։ Ամեն։ Դավիթն ասում է, թեկուս եմ, 3:39, ասում է, թեկուս ես դկար եմ, բայց օծված թագավոր եմ։ Ամեն։ Գիտենք, որ Դավիթն օծված թագավոր է։ Գիտենք, որ դկար ենք մենք մարդնի հետ կապված, ոչ թե Սուրբ Հոգին, ոչի դկարանը։ Սուրբ Հոգին, իմանում ես, Սուրբ Հոգին ինքը դրամատուրգիան չի փոխվում իր ժողովում։ Պատկերացնում ես, մի օր Աստված արթնանա քնից ու դրամատուրգիան լավ չլինի ու ասի, «Էս ինչ որ ստեղծել եմ, ավիրելու եմ»։ Ժամանակի շուտ։ Իրա խոսքի համար կլինի դա, բայց իրա դրամատուրգիան համար չի լինի։ Համաձայն ես։ Բայց որ եթե դու վատ դրամատուրգություն ունես, մի մտածի, որ Սուրբ Հոգին դրամատուրգություն չունի։ Այդ կարոտեսի մաման, Սուրբ Հոգին դրամատուրգություն չունի։ Ինչի՞, որովհետև երեք Սուրբ Հոգին մեղք էր գործել, այսօր էլ ուզում ա խոստովանվի։ Ինչ։
Let's have tea. Դուք զարմանում եք, բայց լինում են դες մարդիկ, ինքնակատուն եմ անգամ լեզուն էր խոսող մարդիկ։ Դավիթն ասում է թեկուս, այսօր դկարեմ, բայց ես օծված թագավոր եմ։ Գիտեք, երբ օծվեց Դավիթը թագավոր, առաջի թագավորած 16:13-ում ասում է, որ Աստու հրամանով, այսինքն Սամվելի մտքով գիտենք, չէ՞, ասում է ուրիշ մեկերին օծել, որտեղ տեսնում էին այսպես հաղթան։ Մենք էլ չէ՞ ընդրում, թե սա է օծված, թե նա է օծված։ Չէ՞, էսի օծված կլինի, ինչի՞, որովհետև էսի իմանում ես, հա։ Բայց չէ, Աստված ասում է, որ Դավիթին օծի։ Նայա ին սրտին հաճելի։ Գիտեք, որ Սամվելը վերցրեց օծման յուղը եւ ինչ արեց։ Լցրեց Դավիթի վրա եւ ինչ եղավ, ասում է Աստծո հոգին եկավ Դավթի վրա։ Աստծո հոգին երբ եկավ Դավթի վրա, երբ որ յուղը լցվեց, յուղը դա օծությունն է։ Հոգին քո վրա է, դա նշանակում է դու օծված ես։ Հոգին եկելա, դեր կոծես ինձի, լսի, հոգին եկելա քո վրա, եւ ընդ որում այս փորձը ցույց է տալի, որ Սուրբ Հոգին գալիս է, քանի որ դու արդեն օծված ես, օծել, օծվել, օծված լինել նշանակում է ունենալ Աստվածային ներկայությունը մեր կյանքի մեջ։ Ամեն։ Հալելույա։ Ընդ որում իր փառքի ճոխության համեմատ։ Իր զորության գերազանց մեծության համեմատ։ Ոչ թե մեր այստեղի համեմատ։ Ամեն։ Ամեն։ Հրաշալի չի արդյոք։ Այսպեսին է մեր Աստված, հարազատ։ Ինչի համար դարձա Դավիթի կյանքում, որովհետև մենք գիտենք Դավիթը ինքը դակարանում խորհրդապատկերն է Իսուս Քրիստոսին։ Ամեն։ Եվ գիտենք, որ Հիսուսն է նման բառեր էլի ասեց, ինչպես Դավիթը իր ժամանակին, Հիսուսն է իր ժամանակին։ Եթե դու դարձածել ես Գործ 10 գլուխ 38 համարի մեջ, այնտեղ գրված է, որ Հիսուսը, որ Նազարեթից էր, Աստված նրան օծեց Սուրբ Հոգով եւ զորությունով, Դավիթն էլ օծվեց Սուրբ Հոգով եւ զորությունով, ամեն։ Ամեն։ Եթե տեսնում ենք Հոգաս 22:43-ում ասում է Հիսուսը Ձիթենյաց սարի վրա Գեցեմանի այգում աղոթք էր անում եւ բարիս բուն իմաստով գրված է, որ ինքը տագնապի մեջ էր։ Ինչպես Դավիթի մասին տեսան, որ Դավիթը տագնապի մեջ է։ Դավիթը տագնապի մեջ է, որովհետև իր ժողովուրդը գողացրել է։ Դավիթը տագնապ էր վերապրում, քանի որ գիտեր, որ իր հարազատները գերության ու խավարի մեջ էին։ Հիսուսը Գեցեմանի այգում կարդացինք, որ Գործ 10:38-ում Աստված որ օծել էր Հիսուսին, որ Նազարեթից էր, որ մանգա բարիք անելով, հիշում եք։ Իմի օծված Հիսուսը Գեցեմանի այգում տագնապի մեջ է։ Ինչի՞, որովհետև ողջ մարդկությունը խավարին գերի է դարձած։ Ողջ մարդկությունը։ Թեկուզ ինքը օծված էր, բայց այդ օրը տկար էր եւ ինքն աշակերտներին ասում է, լսեք, ասում է, հոգիս հորժանը մարմինս տկար։ Դավիթն ասում է, ես թեկուզ այսօր տկար եմ, բայց օծված թագավոր եմ, նույն բանն է, որ Հիսուսի կյանքում է կատարվում հիմի։ Այսինքն այնտեղ խորհրդապատկերն է, այստեղ իրականը, փաստացի Հիսուսի կյանքում կատարվում էր նույն բանը։ Եվ գիտենք, որ Աստծո հեշտակը երկնքից իջավ եւ զորացնում է նրան, տիրոջով զորանում է Հիսուսը։ Օծված Հիսուսը տիրոջով զորանում էր, ինչին՝ նա վերապրել էր տագնապը, վերապրել էր մարմնի տկարությունը, բոլոր բաները, ինչ որ Դավիթը իր ժամանակին ասել էր։ Բայց նա նորից տիրոջով զորացավ եւ ասում է, ավելի ջանասիրաբար էր աղոթքանում, մինչեւ որ ասում է ճակատից քտինքը այս այունը քտինքի հետ խառնվելով, այունն ու քտինքը իրար հետ ճակատից թափվում է ժայռի վրա։ Սա խոսում է իր տագնապած լինելու մասին։ Գեցեմանի այգում, Ձիթենյաց սարի վրա։ Հրեաները սովորություն ունեին, որ Ձիթենին ճզմելով 3 պրոցես էր վերապրում Ձիթենին, երբ որ ճզմում էին։ Առաջի անգամ Ձիթենին, որ ճզմում էին, առաջի եղած յուղը համարվում էր մաքուր յուղ եւ օգտագործում էր օծման յուղ որպես։ Եվ միևնույն ժամանակ այդ յուղը վերամշակում էին եւս եւ
ուրեմն օգտագործում էին ճրաքակալի լույսերը բարելու համար։ Եվ դուք գիտեք, որ եթե այդ յուղը ինչ-որ մեկը, հատուկ եթե ճրաքակալի համար է, հա, եթե ինչ-որ մեկը այդ յուղը օգտագործեր օտար բաների համար, Աստվածաշունչն ասում է, թե դիզարկվեր։ Երկրորդ անգամ ճզմած յուղը նույն ձիթենուց օգտագործվում էր որպես բժշկության յուղ, միջոց։ Եվ երրորդ անգամ, որ այդ նույն յուղից, որ ճզմվում էր, օգտագործվում էր այդ յուղը որպես սրբացման միջոց։ Գեցեմանում Հիսուսը ճզմվում էր տագնապի մեջ, առաջի յուղն էր իրանից դուրս գալի, սա այն էր, որ օծությունն էր, սա այն էր, որ լույս էր վառում դեպի սրբության սրբոստանող ճանապարհի մեջ։ Երկրորդ անգամ Հիսուսը այսպես ճզմվեց որպես նույն ձիթենի Պիլատոսի պալատի մեջ, իրան ծեծեցին, իր մաշկը քերթեցին, ու գիտենք, որ երկրորդ անգամվա յուղը հրյաները օգտագործում էին բժշկության համար, եւ այդտեղ գրված է, որ Քրիստոսի վերկերով մենք բժշկված ենք, հալելույա, ամեն։ Երրորդ տեղը, որտեղ Հիսուսը ճզմվում էր, դա խաչի վրա էր։ Եվ տեսան, որ հրյաները երրորդ անգամվա ճզմված յուղը օգտագործում էին նվացման, սրբացման համար, եւ Քրիստոսից դուրս եկած այդ յուղը արյունը մեզ համար սրբացում է, ազատագրություն։ Ամեն։ Եվ հիմա Սուրբ Հոգին մեր մեջ գալով հաստատում է այդ ամենի իրականացված լինելը մեր կյանքում։ Եթե նայես, որ Սողոմոնը տաճարը կառուցեց, եւ երբ որ սկսեցին զոհ ու ինձ ամատուցել, Աստծո Հոգին եկավ, ամպը հիշում են, եւ հաստատեց, որ տաճարը ընդունված է, չէ՞, իր կողմից, հաստատեց, որ տաճարը կատարյալ է իր աչքին, ամեն։ Պենտեկոստի օրը, որ մենք իրականին նորից կանդրադառնանք, Սուրբ Հոգու գրակը եկավ Տիրոջ մոխ Քրիստոսով պատրաստված մեր, մենք որպես տաճար Քրիստոսով պատրաստվեցինք, ամեն, վերածնվեցինք, սրբվեցինք, կառուցվեցինք, եւ Հոգու գրակը ապացույցն է, հաստատությունն է այն բանի, որ այս տաճարները կատարյալ են Աստծո աչքին։ Հալելույա։ Հալելույա։ Եվ իմ ինչքան կարևոր է, որ մենք գիտակցենք, թե ինչ հոգուտեր ենք մենք, թե ինչ հոգի է բնակվում մեր մեջ, ոչ թե ինչ չափի զորությունով, որովհետեւ Աստված գրված է հոգին չափով չտվեց։ Ամեն։ Եվ իմ Եփեսացիների 6:10-ում Պողոս առաքյալը գրում է Եփեսոսի եկեղեցուն։ Գիտենք, որ Եփեսոսի եկեղեցին ինչ-որ ձայն կա, չէ՞, այսպես է ասում։ Ալելույա, ամեն։ Ուրեմն, գրում է Եփեսոսի եկեղեցու 6:10-ում եւ ասում է, գիտենք, որ արդեն մինչեւ 6-րդ գլուխը հասնելը, գիտենք, որ արդեն գրել է, ասենք, 1:13-14-ում ասում է, որ դուք արդեն ունեք Սուրբ Հոգին։ Ուրեմն, հիմա մենք կարդում ենք 6:10-ի մեջ, որ եկեղեցու մասին, որ արդեն ունես Սուրբ Հոգին։ 4:40-30-ի մեջ գրված է, որ Սուրբ Հոգով դուք մկրտված եք։ Ընդ որում քրտության օրվան համար, լավ։ Այսինքն հոգով մկրտված եկեղեցու Պողոս առաքյալը գրում է. Վերջապես, եղբայրներ, զորացեք Տիրոջ մոխ եւ նրա ամենակարող զորությունով։ Ամեն։ Սուրբ Հոգին կա։ Բայց տեսնում եմ, որ եկեղեցին ինչ-որ բանի մեջ կախում է։ Եկեղեցին կենտրոնացել է իր ձեռքբերումների վրա, իր հաջողությունների վրա եւ կարծում է, թե ինքն իրանով ինչ-որ բանի հասել է։ Բայց այստեղ գրում է, վերջապես դուք պիտի զորանաք Տիրոջ մոխ։ Ամեն։ Մեզ զորացնողը Տիրոջ Հոգին է։ Եվ ասում է, նրա ընդ որում ամբողջական զորությունով, ոչ թե մի մասով, նրա զորության մի մասով, չի գրել, եղբայրներ, վերջապես դուք երբ եք զորանալու Աստծո մի փոքրիկ զորության չափով, գրված է նրա ամբողջական զորությունով։ Երբ պիտի դա լինի, մենք կարծացինք, որ դա լինում է, տեսանք, որ դա կատարվում է մարդու ազնական, անհատական, ճիշտ ու առողջ հարաբերության շնորհիվ։ Եվ եկեք որ այսօր ամեն բանից առավել որոշում կայացնենք, որ մենք պիտի ունենանք այդ կապը, հաղորդակցությունը, անհատական, անձնական Աստծո Սուրբ Հոգու հետ։ Ամեն։ Ձեր չբարձրացնեք, բայց ձեր մեջ մտածեք, ինչքան ու ինչքան օրեր, շաբաթներ, ամիսներ,
Սխալված չեմ լինի, չեմ որ ասեմ անգամ տարիներ։ Բայց մարդը գալիս է եկեղեցին, գնում է եկեղեցուց ու երբեք չի փոխվում։ Այո, եթե ինքն գալիս է եկեղեցին, հանդիպում է իր կարծիքով Աստծո հետ, տանն է վայելում Աստծուն ու չի փոխվում, նա դες ո՞ւմ է իրականում վայելում։ Ամեն։ Որովհետև Հիսուսին, հարցին Հիսուսին, անձը մի անգամ վայելեց, կյանքը լիարժեք փոխվեց։ Դե մենք նույնն ենք երեք այսօր եւ վաղյան, հալելույա, ամեն։ Բայց այդ գրված է Հիսուսի մասին։ Եթե դու մեկ անգամ հանդիպել ես նրան, գրված է, եթե մեկ անգամ ճաշակել ես նրա սերը, որ քաղցրա, դու շարունակաբար կփափակես նրան։ Ամեն։ Եզեքիել 37:14։ Ասում է, ես իմ հոգին ձեր վրա կթափեմ, ձեր մեջ կներդնեմ։ Սա վերաբերվում է մեզ։ Տվյալ պահի մեջ մարգարեական խոսք է, այս պահի մեջ կատարված փաստ է մեր կյանքում։ Ամեն։ Ասում է, եւ երբ որ Սուրբ Հոգին բարի զուգ իմաստով էսպես է, ասում է, եւ երբ որ Սուրբ Հոգին, որ ես ներդնեմ ձեր մեջ, դուք ինչ կկենթանանաք, ասա կենթանություն։ Կենթանությունը հարազատս, կենթանությունը այն մահամերձ վիճակը չի։ Կենթանությունը այն հարմությունն է, այն հաստատությունն է, այն զորացված լինելն է։ Ես պատմել եմ, չէ՞, այն ձուկ առնող տատիկի մասին, որ 99 տարեկան տատիկը մոտենում է ձուկ վաճառող երիտասարդին ու ասում է՝ «Բալես», ասում է, «ձուկը հարմ է»։ Այս վաճառող երիտասարդն ասում է՝ «Տատի, չես տեսնում, շարժվում է»։ Այս տատին խեղճ ասում է՝ «Բալես, ես էլ եմ շարժվում, բայց ո՞վ հարմ չեմ»։ Հիմա այստեղ ասում է՝ «Սուրբ Հոգին կգա ձեր վրա եւ դուք կկենթանանաք»։ Կկենթանանաք չի նշանակում կգոյատևեք, այլ զորացված եւ հաստատված կլինեք։ Ամեն։ Ասում է՝ «Եվ ես ձեզ հանգիստ կշնորեմ»։ Հանգիստը դա այն հաղթությունն է, որովհետև չկա մեկը պատերազմական իրավիճակի մեջ հանգստություն ունենա, համաձայն ես։ Չկա մեկը գերության կարգավիճակում հանգստություն ունենա, համաձայն ես։ Եվ այստեղ ասում է՝ «Սուրբ Հոգին կգա, քեզ կկենթանացնի եւ հաղթություն կշնորի»։ Եվ ուրեմն ապահով պաշտպանություն, հանգստություն։ Եվ դուք կիմանաք, որ ես խոսեցի եմ, արեցի եմ։ Ուրեմն մենք այս համոզմունքը մեր կյանքում տեսել ենք, մենք մեզ կենթանացած Աստծո հոգու մեջ, Ռոմեացիների 8:11-ը նույնն է ասում, որ Աստծո կենթանարար հոգին, Քրիստոսին հարուսանող հոգին ձեր մեջ է, որ ձեր մարմիններն են կենթանացին։ Ամեն։ Եվ այստեղ խոսքը գնում է կենթանության մասին, զորության հաստատության մասին եւ հանգստության խաղաղության մասին, հաղթության ուրախության մասին, եւ ասում է՝ «Ես դա կանեմ, եթե դուք կտեսնեք, որ ես ինչ որ ասեցի, արեցի»։ Ինչ է Հիսուսն ասել քեզ, ու դեռ չկա քո կյանքում կատարված։ Սուրբ Հոգին եկել է քո մեջ, որը հաստատի քո կյանքում ամեն մի խոսքով, որ խոստացված է քեզ։ Իրա ժամանակին, ասա, իրա ժամանակին, որովհետև խոստումքը չի ուշանում, նա գալիս է իրա ժամանակին, մենք ենք ուշացած համարում։ Ամեն։ Ուրեմն եկեք, որ այսօր ընդունած լինելով Աստծո Սուրբ Հոգին մեր մեջ, բաց լինենք եւ զգանք, որ կարիք կա լեզվելու, չբավարարվենք նրանով, որ մենք արդեն լեզուներ ենք խոսում, եկեղեցում ծառայում ենք, մենք արդեն 30 տարվա հավատքի մեջ ենք, մենք արդեն փորձառություն, լավ է այդ ամենը, բայց երկրորդականը, առաջինը Սուրբ Հոգու լեցունությունը։ Եվ ընդ որում ասացի, Սուրբ Հոգու լեցունությունը պետք չի, որ ինչ որ մեկն ասի, ես լեցված եմ, ես լույսը ոչ ասում, ես լույս եմ, մենք իրան տեսնում ենք ու հաստատում գիտենք, որ ինքը լույս է։ Սուրբ Հոգու լեցվածն է, պետք չի, որ հտարակի տարածի, որ լեցված եմ, պետք չի, լեցված եմ, որովհետև չէ, ուղղակի իրան կտեսնենք ու կիմանանք, որ այս մարդը լեցված է Աստծո Սուրբ Հոգով։ Ամեն։ Իր հաղորդակցությունից, արդեն մարդ-մարդ հարաբերությունից, որովհետև այնտեղ առանցին մարդ Աստված հարաբերությունը ուներ, արդեն մարդ-մարդ հարաբերության մեջ, այս մարդը լեցված է Սուրբ Հոգով, ուրեմն մարդ-մարդ հարաբերության մեջ ճիշտ ուղիղ մաքուր է, չկա նախանձ, չկա այլևայլ բաներ։ Ամեն։ Պատրաստ ես այսօր լեցվելու Սուրբ Հոգով։ Ո հալելույա։
Եվ ընդ որում ոչ թե մի քիչ 5 գրամ, 25 գրամ, այլ իր զորության, գերազանց, մեծության, իր հարկի ճոխության, ալելույա, ընդ որում դա շնորք է, շնորք, որ տրվում է մեզ, ոչ թե արժանի պիտի լինենք, այլ շնորք, դրա համար իմի մի նայի քեզ քո կարողության, մի նայի ուրիշին, մի նախանցի թե ինչ արդենցա, դու կարող ես ունենալ, բայց ունենում ես քո անհատական, անձնական, առողջ, ճշմարիտ, հարատև, հաղորդակցության, շնորհիվ, ես որ գիշեր հետ էլ կլսես ականներից, անձնական, անհատական, առողջ, հարատև, ճշմարիտ, հաղորդակցության, ինքե գանք իրոջ առաջ ասենք, շնորհակալ եմ, որ դու մեզ արիթ ես շնորհել, քո հետ ունենալու անձնական հաղորդակցություն, Հիսուսի զորավորալու, եվ ես Սուրբ Հոգին, որ մեր մեջ ներդրելես, փառք ես դեր, եւ մենք այսօր ուսում ենք, նրանք ավելի ու ավելի լեցվենք, զորանանք եւ հաստատվենք, քո համար, քո փառքի համար, ավելի օգտակար ու բտխաբեր լինելու համար, ամեն։